Այս այսօրին հիվանդանոց են տեղափոխում։ Ես շնորհակալ եմ իմ բժիշկներին, ովքեր խոստացան իրենց մասնագիտական ճշգրիտ միջամտության շնորհիվ իմ աչքերի լույսը նվիրել որդուս, որդիս, հիմա արդեն գիտեմ, որ դու տեսնում ես, իսկ ես ոչ, դու երբեք չես իմանա այս մասին, և միշտ կհավատաս այն կեղծ ճշմարտությանը, թե իբր մայրդ կույր է ծնվել։ Thank you.
Եղաս, դու հիմա Եշյանիկ ես, իսկ ես թեև չեմ տեսնում ոչինչ, բայց տեսնում եմ ավելին, քան երբևէ տեսել։